Галикамнер, Ангелий Юрьевич, Ангелий Харазатнер. Барьерко, добрый вечер, дамы и господа, уважаемые гости. Я не слышу ваши бурные аплодисменты. Добрый вечер! Барьерко. Այսօր բոլորս միասին հավաքվել ենք այս գեղեցիկ եւ շքեղ դահլիճում, Կարինա ռեստորանում, որպեսզի սրտե շնորհավորենք մեր տեսային եւ ասին մաղթենք նրանց սեր երջանկություն ամենալավն ու բարին եւ արդեն 1 ժամ է մենք բոլորս միասին համբեր սպասում ենք մեր տեսային եւ ասին առաջին հերթին եկեք դիմավորենք մեր ազգին եւ արստակրոջը Արտուշին եւ Տաթևիկին ծափարություններ Свидетельница Артуш и Тաթևիկ Аплодисменты. Поздравляем вас, дорогой Артуш, дорогая Тաթևիկ, շնորհավորում ենք ձեզ Արտուշյան, Տաթևիկ եւ Աստված Իգելեցիկ ու պայծառով մենք ուրախանանք ձեր հարսանիքների տեսնենք մեր Տաթևիկին հասնացույց կեսնող, իսկ Արտուշին էլ որպես տեսամ Իգելեցիկ ու պայծառ օրծաբարություններ նրանց եւ բոլորս միասին դիմավորում ենք մեր տեսայի ծնողներին Юра и Рузанна Гургиняны, аплодисменты ради режима. Юра и Рузанна Гургиняны. Шорабош. Շնորհավորում ծնողներին, իսկ հիմա բոլորս միասին հիմնավորում ենք ծնողների, ովքեր իրենց աղջկա ձեռքը եւ սիրտը վստահել են մեր տեսակ Գևորգի Վահրամ եւ Սոնա Ծառուկյաններ, ծափարություններ։ Родители невесты Вахрам и Соня Ծառուկյանը։ Եվ ասեմ շահայական հասանիք առանց կավորի, ուրեմն բոլորս միասին դիմավորում ենք մեր հարգարժան կավորին, Էմիլին և իր սիրելի ծնողներին Լեովային և Մարիային ծափարություններ դիմավորում ենք։ Встречайте звездные свадьбы, и родители Лева и Мария. Եթե մեր տեսան ունի այսպիսի լավ կավոր, պետք է տեսային համարեք թագավոր, իսկ թագավորին և թագուհուն հարկ է, կարք է ու պետք է դիմավորել, вот такая, все стоя, встречаем самую счастливую пару на планете, встречайте, Գևորգ Յուրիմա, դիմավորում ենք մեր տեսանի Հասիկ Գևորգին և Ռիմային շավրախություն ծափարությունները։
ծավալություններ շնորհավորում ենք մեր տեսայի մայրը գավաշով ու մեդրով ընդունում է, դիմավորում է իր որդուն և իր հասիկ մեդրով, որպեսզի նրանք քաղցրալեզու լինեն, քաղցր խոսքերով իրար դիմեն, աղ ու հացով, որպեսզի միշտ սիրով լինեն, աղ ու հացով լինեն, ջեր լինեն, ծավալություններ այս մայի մեր Հարսիկ մայրիկին, Փեսայի մայրիկին, Հարսիկ Իսուրին արդեն կարող ենք ասել, շնորհավորում ենք ծավալություններ Шалом. Говорят, когда падает звезда, это к счастью. Я хочу, чтобы сегодня все звезды падали для наших новорожденных. Аплодисменты, поздравляем вас, дорогие. Спасибо. Գևորգը և Ռիման իրենց առաջին սիրո հարսանյաց պարը իր սրտերն նվիրում են ձեզ, հայտնելով խորի շնորհակալություն, որ դուք եկել եք ձեր ներկայությամբ, ձեր ջերմությամբ էլ ավելի գեղեցիկ դարձնելու այս տոնը. Это танец специально для вас от нашего жениха и невесты. Встречайте аплодисментами. Ծավալություններով դիմավորում.
Ուսբեկինից պատահորներ, շնորհավորում ես։